Barev cez barek amner, yeterum noriz vadik şovuna. Esor va teman tenz bajeşki mu? Asma miyak bajeşke vore karcuma vordu karok çek, eti vayen kamati bajeşkine. Asma bajeşki thorner artın irek tariya çen karım haskan antet papa uma katake ira unec vaske. Anna tak garka v obşim genoma ginekologi mu tez ginekologi asma hanvek nestek karesnum. Kaşuma selam karesnum inz erik okuma putsa şarjma meki kaşum hanuma met kalira duz gali. Suma es sun kalirna. Asma ku gorda çi asma dite ku gorda ara khis harcenum umna. Ama mik çela zerrek okum farrasnum meki zerrek tak zaver angarım. Hanuma duz asma es sun zaverna. Ara asma kuhinş gorda un zaverna dite ku gorda ara. Ara zerrek okum tanuma kaşuma meki met zonzika duz gali meki tasma es sun zonzik nesm. Aiste stop eti im zonzik na tuste. Մեկը եթումա բժշկի մոտ տսում այլ բժշկյան ասում այս աշկերս լրիվ բալանսից ընգել ասում այս մի աշկես հերուն ալ ավտենում են մի աշկես մոտիկն ալ ավտենում ասում ուզում եմ կնգս կունեմ ասում հերվից եմ կունում ասում էս մի կեսն եմ լավտենում մոտիկից եմ կունում էս մի կեսն եմ լավտենում ասում ատենց ընդհանուր իրա մարմինը չեմ կարում մի անգամից լավտենամ բա ինչ անեմ ես ասում դե ինչ ասեմ եթե չի ստացվում ֆրացեք թո ինքը ձեզ կունի Ara meke vobşum matma bajashki mot es bajishka vobşum huish chi tal eli sran aprelu asma pdi vobşum tsakhela targes vor karovanas apres ores yetuma inch kortsuma aghpe chi karom vobşum tsakhela targi gali asma bajish jan vobşum versia chka eli tsakhela chem kara targem ulish tarberak asa asma ulish tarberak chka asma yete tsakhetsir asma kezim 2 ansva kyanka menatsa pdi targes vor apres ara gali ingerosh na vobşum avrashatelnem asma aghpe sens sens bajishka asas yete chem karom tsakhela targem inch anam Ես ինձ դեռ նսում ախտեր բոբշեմ, ես ինչ տեղը մի հատ քարանձավում, ես ինձ որդե, բոբշեմ նա ուստա մարդկա էլի բիձակ ասում է տարիքով սպիտակ մազերով ասում է, գնա ինքը քեզ կբուժի բոբշեմ, ծխել է թարգես, որ ասում է դի նաստո բան ես ասում, որ ասում է միլիոն տոկոսով մոտ է գնացել է բոբշեմ ծխել է թարգելը. Որ այս ընգերը բոբշեմ հելում էթում ճամփայակ կդրում էթում հասնում է վերջը միձև ես քարանձավը գտնում է Երկու օր էս քարանձավի մեջ էս բիձուն է մանգալի վերջը հազիվ քտնում է վերջը դնում էս բիձուն սախ պատմում է ինչ ինչ ոչ աբան էս յան այն ասում է չեք կարող ոբշեմ ծխելը թարգեմ էլի էս բիձան ասում է տղա ջան միչով գործողության ասելը պետք է մի հատ քեզ ռիսկ ունեմ թե չէ չեմ բուրի ասում է պապի ջան լավ էլի սախ ջան քեզ մաքուր եմ ապրես ինչ ես ասում ասում է ձև չկա ուրեմն էլի սիկտիրելի գնա ոբշեմ մերի վերջը համաձայնվում է ասում է լավ քունի մենակ փրկել Մատ ռիս քունը պրծանում էս բիզան հենց պարկում ասում պապի ջան ասում քունի պրծար հասկացանք ասում դե բուժում ասա որ իմանամ ինչ անեմ ասում քունի ինչ մոմենտ էր տղա ջան ասում ծխելը չեմ կարում թարգեմ ասում հա ջայլ ջան մեկ էլ հանգած ծխի սաղին կասեմ որ քեզ քունել եմ Ամեն մեկը ոբշում գնում այդ ականջի բժշկի մոտ ասում ատո բժիշ ջան ասում մի հատ հարցով եմ եկել ասում ինչ հարցա տղա ջան Կոլիրան ու քցումա դուս փաթած ոբշեմ բինտով բանով ասում տղա ջան ասում այս ուրոլոգ չեմ ես ականջի բժիշկ եմ ես ինչ ես անում ասում ցավը տանը մենք ամենիի գուն տղեկով ավկվում ենք խաղ ենք խաղում ոբշեմ կլիներես դնում ենք տաբուրետի վրա ու մեկը ոբշեմ ասում հոպ ու թավով խփում ես տաբուրետին պետք է հասցնենք քաշենք էլի ոբշեմ տղա ջան հա բա իմ մոտ քես եկել ցավը տանը հարցը նրանում է որ ես այդ հոպը չեմ լսում Ես պրոֆեսորով ոբշեմ բժշկականի ուսանողներին հարց է տալի ասում է կարեք ասեք տղամարդու մոտ որ օրգանն է որ գրգռվելուց մեծանում է միջև 10 անգամ մի հատ աղջիկը սկսում է խնդալ հիհի հահա բան ասում է աղջիկ ջան էլ է դուսուս մի հատ տղա ձեռը բարձնում ասում է տղա ջան ասա որ օրգանն է ասում է աչքի բիբը ասում է շատ ճիշտ ես այդ կողի տագարկինը բացատրի որ իրա իմացած հիհի հահա անընդհանրապես 3 անգամ է մեծանում Ալա մեկը մտնում է ոբշեմ ապտիկա, ապտիկայում լիքը մարդ էլ ելնում, մեկը գոռում ասում է, ինձ երկու պաշկա գանդոն տվեք, ալ ես աշխատող ասում է, արա մի քիչ կուլտուրա ունեցի, կամաց ասա, չի կարելի ոբշեմ, մեկը ես ջատը ֆռում կամաց ասում է, իսկ վազելին ունեք, ես վաճառով ասում է, հա ունենք, դիտի կարաս բարձրել ասես, մեկը գոռալով ես ջատեն ասում է, դե որ ռիսկ ունելու վազելին էլ տուր Մեկ եթում ես բժշկի մոտ ասում ար բժիշ ճան ասում ա ամենից սրտիս մոտիկ եմ ընդունում ախր դեպս ոս կլի ասում ա չէ ձեր մոտ ասում ա կլերային հիվանդություն ասում ա այսինքն ոս կլերային հիվանդություն ասում ա դե դուք պտի հաճախ ձեր կլերին չդնեք ոչ հիվան պահաչի կործնում էլի
բժիշկն ասում է. Դուք այսուհետ պետք է սնվեք միայն ծովամթերքով։ Մեկնա, լոգա, լոգա, իմ խոզուկ, լոգա։ Մեկը գնում է բժշկի, ասում է, «Դու բժիշկ ճան, ես եկա ժամանակը քաքում եմ, քաքս աղացած է դուրս գալ, դու ինչի՞ս գնում»։ Մտո կանդոն, ասում է, «Մայք էլ բարձրա վերև նոր քաքի»։ Ես ուսանողները գնում են ոչ մի սոսկի ու գանդոնի արտադրամաս, լատեքսով ինչ-որ բաների արտադրամաս։ Ոչ մի, մտնում են սոսկը արտադրելու տեղը, մեկ է ասես ձենա գալի։ Ֆշ, չփ, ֆշ, չփ, ֆշ, չփ։ Սմենեսիս ձենաս, մետ ֆշը ոչ մի քաշում ձեկում ա ռեզինը, չփնել ծակում ա էլի ծերը։ Սմենա, սոսկեն հասկացանք, էլ գնալ գանդոնի արտադրամաս։ Գնում են գանդոնի արտադրամաս, ասես ձենա գալի։ Ֆշ, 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 չփ, ֆշ, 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 չփ։ Ասում են, չեն ջոգում, ես ի՞նչ ա կատարվում, էլ ես գանդոնների միթայն էլ եք ծակում։ Ասում է, հա, բայց հավատան եմ, մի հատը ծակում ենք, որ ես սոսկեն է ծախվի։ Գանդոն, պեկ է պոչիկը։ Ասում է, մի նեղվեք, ժամանակ է կգա, դուք էլ կբացվեք։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։